Տարի, որ այսօր տոնածառը դնելուց դնի, սենց պոզիկներ ինձ, Ինեսին ու Լիլիային։ Ինչի խոճուկը լիցվել։ Դեր շամ միա թատիկով արա ու ավարտենք, թատիկով, ձերով արա միա։ Սյո։ Դա միա թատիկով արա, թատիկով արա։ Մյա թատիկով արա, դո, մյա թատիկով, դավիտ, շար։ Վերցրել եմ այդ դրան համար, ընդհանրապես ապակու համար, բայց դրան համար ավելի հարմարման չէի կարող գտնել, որ շատ գունավոր չլիներ ու վարշե կպներ դրանը։ Դրսի դուռը այսպես ստացվեց, կոմենտներում գրեք հավանեցիք, թե չէ ինչ շատ-շատ դուր եկավ։ Ավելորդ համարեցի սրանք էլ կպցնեի դրսի դրանը, ես էլ որոշեցի կպցնեմ ներսի դրանը, ինչ վատով, որ ես մեկ էլ հակառակ կողմից մի մեկան, հակառակ կողմից էլ ես
Հասի քուր հավեսը։ Որոշել եմ այս տարի էլ Դավիդի անցյալ տարվա նկարները կախեմ պատին, որ չգիտեմ, հիշողություններ ացնեմ, նայեք ինչքան փոքր են, ինչքան փոքր են, ինչքան փոքր աշտեր։ Մենք ճունին ոնց մեծացավ, հավատը չի գալիս։ Հասավ պատրաստումը չից կտամ ամ Կարա բոլորին, թաչի կոմարը, դամ, կիշերը ժամը երեկում, ասը, երեկին դաշը պոտում, դե պակարա, որ վինան կաթի կոտաս կնես, դա, այդ դա, այդեր սարը լալուս էր ուղա, դա, թոնը տոնը, մոս կան քորս, դա վիտ միատ թաչի կով պակարա, լսում ես, մի հատ էր բրնի, պաշի, նայ քո խաղալիքն է, դարի, բրնի, թելից, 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 բրնի, դե արի կախեն կիրար հետ տոնածառը, արի, դե բրնի, լավ չի կախվեց, բրնի, ապրին տղեն, դիշ ինձ պոսա, վերջ, ապրին, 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 ապրին